Համայնքների զարգացման հնգամյա ծրագրում առաջնահերթությունը տրվում է փոքր և միջին արտադրությունների ստեղծմանն ու զարգացմանը։ Ճոճկան համայնքի 2017-2022 զարգացման ծրագրում 11 կետ է ներառված, որոնց մի մասն արդեն իրագործման փուլում է։ Գյուղացիների հետ քննարկել ենք և քննարկումից որը որ կարևորագույն հարցեր է եղել, առաջնահերթ հիմա լուծումը դրանք են գտնում։ Ամենաառաջին կարևոր հարցերից մեկը խմելու ջրի մասին է խոսքը, որ խնդրեմ արդեն խողովակները տեղափոխել ենք, որ կսկսենք աշխատանքները մոտակա օրերում և այդպես մնացած հարցերը նորից։ Հնարավորություն ա տրվել իրենց զարգացման ծրագրերը վերանայել, եթե նոր առաջարկություններ կան, նոր առաջարկություններ արվի, նաև եթե առաջնահերթությունների խնդիր կա, առաջնահերթությունները փոխել անել և վերջնական ծրագիրը ներկայացնել կառավարություն, որովհետև մի պահանջներ ա փոխվել, ժամանակներ ա փոխվել և մենք ճիշտ ուղու վրա ենք գնում, ես համոզված եմ, այս բոլոր ծրագրերը մանրակրկիտ պետք է կառավարությունը քննարկեն և այն հարցերը, եթե իհարկե ֆորս մաժորային չեն, ներառված չեն հնգամյա զարգացման ծրագրում, հնարավորա չկատարվեն, դրա համար ամենայն մանրամասնությամբ մենք բոլոր խնդիրները նայում ենք և ներառում ենք մեր զարգացման ծրագրերը։ Աղթալա համայնքի 2017-2022 հնգամյա զարգացման ծրագիրը խոստումնալից է հեռանկարային զարգացման լուրջ նախադրյալներով, այն կազմված է 48 կետից։ Քննարկման ընթացքում քաղաքապետը խոսեց ծրագրերի առաջնահերթության և որոշ դեպքերում նաև տրանսֆինանսական աղբյուրների մասին։ Աշխատատեղերի ստեղծման ուղղությամբ էլ նախատեսվող առաջին ծրագիրը լինելու է կարի արտադրական միավորման ստեղծումը Աղթալայում։ Քաղաքապետի խոսքով ամռանն արդեն պարզ կլինի այս ծրագրի համար ներդրում կատարողի անունը։